Ինչ էիք ուզում, չհասկացա։ Նորից եմ ասում, ուզում էինք ես քիմիայի վերջին դասը մի հատ էլ բացատրել։ Դրա համար քիմիայի դասը։ Հա, բայց ուղղակի երկուսս տարբեր բաներ ենք հասկացել ու գրազ ենք եկել։ Մի հատ որ բացատրեք ճանապարհով ակնհայտ։ Սա ձեզ համար խաղատուն չի, որ գրազ եք եկել։ Բասեն ասելու ուսուցիչներին ինչ արծով ուզում եք դիմեք։ Ամեն անգամ կոկրեն։ Երևի մոռացել ես զգուշացնի։ Չէ, կարեն, գիտես, երևի զանգենք նա ցեդային ասենք ամեն դեպքում։ Դա ի՞նչ արցունակ ասեք ուսումն։ Հա, իդե դուք կարծեք։ Նայք։ Ինչ ասել եք գրել։ Ուրեմն ես 2 ժամ ձեզ դաս բացատրեմ ու ես 2 տողը հա դու գրաս։ Դե ես կարճատ եմ գրում։ Չէ, իրականում մենք ավելի լուրջ հարցի համար ենք եկել։ Ես ու Սմբոն վիճում ենք։ Ես ասում եմ արագակնային էներգիան վերականգնվող է։ Չէ, բայց ընկեր Սարգսյանը ասել է, որ արևը մարելու է լուր։ Այսինքն դա էլ չի վերականգնում։ Նախ մինչև արևի մարելը դրա։ Հա, ճիշտ է։ Մինչև 1000 տարի հենա կար, ապրեք, հասկացան։ Շնորհակալ եմ շատ, մեզ շատ օգնեցիք, եկեք գնացինք։ Միացտո։ Հետ եկեք։ Ինչ է իրանում ուսուցչանություն։ Ընկեր Սանոյանին էի ման գալիս, ուզում էի հարց տալ։ Ես ինչա, չեմ հասկանում։ Բոլորդ որոշել եք սովորել։ Լավ, չի ընկեք Կարապետյան այսպիսի հարցերով են դիմում։ Լավը, լավը, նույնիսկ ընտիրը, ուղղակի շատ կասկածելի է։ Չէ, ես լուրջ չեմ հասկանում։ Որ ոչ մի բան չենք անում, ասում եք ծույլ եք չեք սովորում։ Հիմա եկել ենք հարցեր ենք տալիս, ասում եք կասկածելի է։ Բայց ի՞նչ անենք։ Ի՞նչ է իրանում ուսուցչանություն։ Մարդ հասեց, ընկեր Սանոյանին էր սպասում։ Հասկացա, բայց երբ որ տեսավ Սանոյանը այնտեղ չի, ի՞նչ էր անում այդքան ժամանակ, հա՞։ Որոշեցի սպասել։ Դե ուրեմն իմացի, որ այսօր Սանոյանը չի գալու։ Հմ։ Լավ։ Հա դե Համել Մերի ջան, գրականությունը ինչի՞ տա պետք։ Քիմիա։ Քիմիա սովորել այդ դա ուրիշ բան։ Չէ՞։ Ճանապարհ տվեք, հա՞։ Ճանապարհ։ Ստացվեց։ Ստացվեց։ Նոմա Կարապետյանը մի պրոբլեմ չսարքի։ Բան էլ չկասկածեց, եկեք։ Ասենք ես այդքանը մենակ չեմ սովորի։ Սաշ, հասկանում ես, ուղղակի սովորելու համար ցանկություն է պետք։ Դե հա, ասենք ես շատ մեծ ցանկություն ունեմ, շատ մեծ ցանկություն ունեմ քեզ մի բան խնդրելու։ Ինչ։ Չէ, դες չեղը։ Պիտի սկզբից խոստանաս, որ չես մերժելու։ Սաշ, հարցաշարը տվել եմ, չէ՞։ Էլ ինչ պետք է անեմ գբացատրես։ Ի՞։ Հետաքրքիր ես, բայց ասենք այդ նույնն է, ոնց որ Տայբենարանը 10 առաջի դասան երեխուն ասես գնա սովորի։ Էհ, այդ երեխան ոնց սովորի։ Հա, բայց դրա համար ուղղակի մի քիչ ցանկություն է պետք ու դասը լսել։ Չէ։ Չեղը։ Բայց ես գիտեմ ինչ կանենք։ Ու՞։ Դու ինձ կօգնես։ Գաս մեր տուն ու կօգնես։ Ու տենց էլ մի նայի։ Ասենք չգիտես, մինչև կողքս չնստես, չեմ սովորելու։ Սաշ, հասկացանք ես դասատու աղջիկ եմ։ Բայց դա չի նշանակում, որ ես ամեն ինչ գիտեմ ու հասկանում եմ։ Չէ, ասի։ Ես թվում է դու ամեն ինչ շատ լավ գիտես ու շատ լավ էլ հասկանում ես։ Հանդիպենք այսօր։ Հանդիպենք։ Հա։ Գնանք մեր տուն ու թեմատիկա կօգնես, ես էլ այդ ընթացքում հարցաշարը կլուծեմ։ Ամեն ինչ ենցա, որ տանում արդ չկա։ Լավ, մի բան կմտածենք։ Բարև ձեզ։ Արդյոք։ Յա։ Ես ներկայացումը դեռ շուտ նայեցի, եկաք, հա։ Ապա լուրջ եմ ասում, ոչ մի հարմար ներկայացում չկար։ Հիվանդա։ Ներկայացումը կարող է կոշիկա, որ հարմար լինի։ Հա էլի։ Կամ էլ դու որ ներկայացում նայողն ես։ Երևի վերջին անգամ եմ որ երրորդ դասարանում բոլորը գնացել ենք թատրոն, այդ ժամանակ ես նայել։ Լինա է։ Ասենք դու գիտեք, ես ինչքան ներկայացում եմ նայել։ Հա, հա։ Արա դու բացի Game Zone-ից ուր ես ընդհանրապես գնացել։ Այս աղջկան էլ նորմալ տեղ կտանես։ Ուր օրինակ։ Ժողովուրդ։ Ասում քանի օլյանս դեռ չի, իսկականից մի հատ կենտրոնանանք, հասկանանք թե ուր կարա հրավիրի, չէ՞։ Բայց կգա որ։ Դե
Եթե հետաքրքիր տեղ հավիրես, հաստատ կգա։ Դու էլ ջրկացար։ Արս Օլյայի ձենը չէր։ Օլյա։ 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 Արս որտեղից էր։ Երեխեք ջան, մի քիչ կրեատիվ եղեք, հա։ Դու էլ որտեղ ես որոշում հավիրես, նախորոք որոշի ուշ։ Արս որտեղից է գալիս ձենը։ Աթորն էլ տեսար։ Չեմ անցալու։ Նիկա, ես բավաց կնշանակվեր, որ կգա։ Հա, բայց չի ասես, որ ես եմ ասել, լա։ Ուրեմն, 22-ում էքստերն քննություններս տվեցի, միանգամից դարձա մագիստրոս, 24-ում տեկնածուականը պաշտպանեցի ու գնացի բանակ։ Բանակում մի լավ։ Հա, գիտեմ։ Չի հասկացա, ինչ չգիտեմ։ Չէ, չէ, ուզում եմ ասել, այդ զգացվում է ձեր վեկեցվածքի, ձեր զգում եմ էլի, որ մագիստրոս եք։ Առաջի օրը, որ դասարանից դուրս եկաք, տղեկին ասացի, տղեկ ինքը սովորական մարդ չի, ինքը մագիստրոս։ Լավ, լավ է, լավ։ Ես իմ գինը լավ գիտեմ, դու քո փորացավն ես։ Հե, լավ էլի, նեղացնում եք ընկեր Մարկոսյան ջան, ես ուղակի ուզում եմ ասել, թե ինչ մանկա վարժեք դուք։ Լսի է, չլինի փոխվել ես, ճիշտ ուղին գտել ես, չլինի ընկերները տել են փոխվել։ Իհարկե ես ճիշտը հասկացել եմ, որ նա, բայց ուրա իրանց այդքան խել, իրանք չէ։ Լավ, լավ, ընկեր Մագիստրոսյան ջան, ես գնացի։ Մարկոսյան! Մարկոսյան, հասկացար։ Դրանից ես ամոտս գնացի, լավ եմ։ Ընկեր Արամյան, կներեք, կարելի է։ Ընկեր Արամյան, մեր դպրոցում ինչ-որ բան է կատարվում, այդ հատուկ դասարանի են երեք հրացանակիրներն ու իրենց Միլեդին, դե նկատի ունեմ Կարենը, Աբելը, Սմբատը եւ Մերին, ինչ-որ բան են մտածել ու ինչ-որ բան են ուզում անել։ Պարապետյան, չես տեսնում զբաղված եմ, մի վարքյան սպասիր։ Ներողություն։ Չէ, բայց դուք պատկերացնում եք… Ինչ եղավ, Լարիսան։ Հիմա ասա, ինչ է եղել։ Ուրեմն ինձ միջանցքում կանգնացրել են, չեն թողնում ոչ մի տեղ գնամ ու իբր քիմիայից հարցեր են տալիս։ Հրաշալի է, որովհետև ըստ էության շատ քչերն են քիմիայից հարցեր տալիս, կասկածելի դեպք է։ Հա, բայց այդ ժամանակ նրանց այդ միակ աղջիկը Մերին ուսուցչանոցում էր մենակ։ Ուսուցչանոցում մենակ։ Հա, բայց ինչ եք ծիծաղում։ Բա ուսուցիչներն ուր էին։ Ոնց ուր էին։ Երևի դասերին ուր պիտի լինեին, բայց կարևորն է նա, որ աղջիկը մենակ ուսուցչանոցում էր, դուք հասկանում եք հիմա ինչ էր արած կլինի։ Դե ինչ պիտի անի այդ աղջիկը մենակ ուսուցչանոցում, այդ խեղճ երեխան ինչ պիտի աներ։ Ամեն դեպքում ես խորհուրդ եմ տալիս, որ բոլոր համակարգիչները, մատյանները եւ հաշվետվությունները ստուգել, հաստատ մի բան արած կլինի։ Կարապետյան, ինչ պիտի աներ։ Երևի ցանկացել է որևէ ուսուցչի հետ խոսել, ինչ որ բան ասել, տեսել է այնտեղ չի թողել դուրս է եկել։ Հա, բայց 10 րոպե։ Հանդարտվիր, խնդրում եմ։ Բան չկա, դուրս է եկել, չէ՞։ Ու կարծում եմ տարածքը ականապատված չի, դու հանգիստ կարող ես ելում ու տանել։ Եթե ուրիշ հարցեր չունես, կարող ես գնալ։ Չա չունեմ։ Բայց շնորհակալ եմ, որ չափազանց ուշադիր ես։ Կներեք։ Ես ինչ կա ստեղ կանգնացես։ Չեմ կարա կանգնեմ։ Չէ, կարաս ու նենցա որ հասկանում եմ ինչ է ստեղ։ Ուղղակի համել ուզում եմ հասկանամ, որ իրան տեսան ինչ ես անելու։ Արա ինչ պիտի անեմ, իմ համար կանգնացեմ, ո՞ր համար չեմ կանգնում։ Հա, հեչ, ուղղակի այս անգամ
Ուզում եմ հասկանամ հետևից զուտ գնալու ես, թե արդեն ինչ-որ բան կանես, որ ուրախանամ մի քիչ։ Ինչ ես ուզում անեմ, որ ուրախանամ։ Ուզում ես այդ ծաղրացումը բերեմ քո համար շոու անեմ։ Չէ, չէ, ապեր։ Զուտ, նենց հրա լացի, նեղվի, ինգնի դեպրեսիայի մեջ, բան։ Հսա ոնց էլ ոչի բանը չեն կարող անենք։ Օրո։ Սպիտակաձյունիկը ու 1 2 NL ուի։ 3 ծուտները։ Ինչ-որ բան ասեցի, ճա ոնց որ։ Հա, բայց դու սպիտակաձյունիկ, դստե թզուկները որ տես քո վրա վերցրիր։ Ինչ-որ մեկը էս ինֆորմացիան իր վրա վերցրեց, բայց չէ, չէ, ոչ մեկ էլ չի վերցրել։ Բայց դուք ապրեք, գիտեք, ասա։ Մոլնեցես, միշտ սենց եկեք, գնացեք, հիմա որ եք ճանապարհեք, ապրեք դուք, հա։ Դե բայց ես ուզում եմ հասկանամ, քեզով է բարի տեղ դնում, որ դու քեզ սենց ամեն անգամ Երևակայում ես։ Չէ, բայց ասա որ շվեցարի գործը իրան շատ է սովորում։ Յուրահատուկ։ Լսի վերջնեն, հա։ Բայց գիտես ինչ, ես եմ ժղայնանում, որ փող ենք տալի, մի շապատան դեղ ավել եմ դրել, ասում եմ ակրեք ստեղ։ Որ չունեն, ես չեմ հասկանում։ Անի մաստ կանգնած թթվածին ա փչացնում, մանավանդ էս մեկը, որ վրես ազդում ա։ Ու եթե այդքան տղամարդկություն ունես, սրանից հետո կանգնի դեմս, այդ ինչ որ ասում է իր աչքերից մեջ նայելով ասա։ Լավ։ Հասկացաք ես դեց նայում։ Ինչ ես դեռ նայում արա։ Ձեռները ծարա։ Կարեն, պետք չի, խնդրում եմ։ Մերի գորիսկ։ Ասում եմ, ին պատճառով է պետք չի։ Հանգստացի դու մի խառնել, հա, խնդրում եմ, ստեղ սպասի։ Հանգստացի, հիվատ ես, ասենք էլ սրան նայ, մի հատ քփես տեղում կսատվի։ Հետո ավելի վատ բան էլ կա, պետք է ստանալու են հատուկ դասարան։ Օրո, հատուկ դասարան։ Ես էլ պետք է։ Մի անգամ էլ սիրան նայ, այդ սողությունից հետ կզրկվես, հասկացա՞ր։ Քուչելու։ Հասկացա՞ր։ Այս չեմ հասկանում, դու բացի ես ամեն ինչից, համել նևրոզնիկ եք, հա։ Իսկ լինի ես հիստերիկին ավակեք տանեք։ Ինչ ոսնիկ։ Նայ, նևրոզնիկ։ Ինքը ասենց ներվային հիվանդությունը սկսում են ձեռները դրալ, բանկից վատ է զգում։ Իստեղ օրը սպան։ Դա ձեռը կդրայի մուտիկ։ Դու ի՞նչ ես խոսում, ո՞ս թողեք դա։ Արա գա քաշ քշեմ թողան այդ, ստարի մալը։ Արշո, դու լխփել չես տես, այնպես որ խելոք մնա։ Ձեռը տարա։ Մի հատ վերջացրեք, հա, ոնց որ այդտեղ մանկապարտեզ լինի։ Տալը, սմբո։ Այ, չէ, ի՞նչ, որ տենց եկա թողնել։ Ասենք, եկար, ի՞նչ ես անելու։ Թողնել։ Սրանից հետո մերին տեսնելուց ոչ միայն ճանապարհդ ես փոխում, այլ նաև եթե աչքերդ նայեցին իր վրա կփակես, որովհետև այնս կանեմ էլ չես կարողանա բացես, հասկացա՞ր։ Ո՞վ կարա սարը սարա տենա կարա, մենը խոսալով չի։ Հանգիստ եմ։ Հիմա հիշի մենք ինչի համար ենք ստեղ։ Ենթադրի էլի, իբան կարանք անենք թե չէ։ Ահ, ճոգիր, ստեղը պիտի վախենայինք, բայց չգիտես ինչի։ Ծիծաղներս է գալիս։ Հա, չէ։ Ասա։ Բայց ասա որ վերջում կերևա ով ու վրա կխնդա Սաշ մազերդ բան։ Հա։ Կարեն, խնդրում եմ, արի գնանք, մենք ավելի կարևոր գործեր ունենք անելու։ Հա, տղեկ, եկեք գնանք։ Ինչ սրանք ելնելու են, ասեն երեքով հարցակվել ենք իրանց վրա, խեղճացնում ենք։ Չէ, չէ, ապեր, այդ մի բանը սխալ է ասում։ Ձեզ կյանքը արդեն խեղճացրել է, հենց որ գնացեք։ Հաջողություն։ Հաջողություն։ Հակստացիլը, այս ոնց որ կեզ լավ խեղճացրին, հա։ Հայ ի՞նչ ես խոսում, ով կարենց խեղճացնի։ Ես իմ կանգնել է, իր ձեն չէ իր անում։ Պրոստո մերին ընդեղ էր բան չասեցի։ Ոնց որ սխալ է, հա, քո մոտ աշխատում։ Մոռացել ես, որ մերին պետք է խեղճացնես, նեղացնես, լացացնես, ոչ թե հակառակը պաշտպանես։ Դու լս սպասի, նայ դրանցի չեմ անելու։ Իսկ ինչ սպասեմ գնամ տուն։ Քերքնից։ Մերսի շատ։ Ինչ որ միտեղ հերվում անտես, դու իմ մասին կմտածես, ուզում եմ կողքից լինես։ Ու լույսերից հորիզոնի մի հույս հոգուս մեջ կծնվի։ Այդ դեռ լսեք։ Չհոգնես։ Գալիս ես թե մենակ գնամ։ Լավ, լավ գալիս եմ։ Մանկությունը տես ի՞նչ։ Yeah.
Լավ, այս մի անգամը տաղանդներս չօգտագործեցինք դրովածնից։ Արաս ոս մնա գրեսի։ Ինքեր Դավիթ։ Ես հաստատ ինքնա։ Ձեզ գրպից թվացխան է եկել, բայց չէ, ինքնա։ Ինքեր Դավիթ։ Հալա ինչ եք շուխուր դրել, քնած է իմ արդը։ Ապել է սովորական քնել չի, սեղանի շիշերը չես տենում։ Չէի պատկերացնում, որ Դավիթին կտենանք այս վիճակում։ Ոնց որ ամեն մարդ տենց էլ ինքեր Դավիթը կմախքներ ունի իր պահարանում։ Ինչ ունի։ Ինչ ես տենց նայում արա։ Մարդը խելացի բան ասել, դե գերիչը թանի գերի մոտդ։ Չմիրա վեր, ուզում եք ասեք այս կանը հեչ, պահարանի մեջ էլ դիակ կա։ Արա չէ, բայց դու ինչ տուպո ես, արա որ ասում եմ չես լսում։ Մենք լրջացեք, հա։ Ինչ ենք անելու։ Ամանները լվացված ա։ Հեզա զարդի չի ավատալու որտեղ։ Աղկո թապեց երեխեք։ Ապրեք, ոնց որդը վերջ։ Լավ, կարող ա արդեն քնից ձեն տանք ես մարդը։ Հադի արթնացրու։ Ես։ Հա։ Ինքեր Դավիթ։ Ինքեր Դավիթ։ Ինքեր Դավիթ։ Ասենք եկել ենք դասպատասխանելու, դժվար հավատակ չէ։ Հա, ելին ընկեր Դավիթ։ Հազիվ սովորել է խիչեկակ։ Լավ, սկսենք սկզբից, հա։ Բարի Լույս, մենք որ դուք չեկակ, ասացինք մենք գանք էլի։ Ձեզողա թույլ տվել ներխուժել իմ տուն։ Դուրը բացեր, դրա համար ենք ներս մտել։ Ինչի՞ սենց դառնալ ենք բացել։ Չէիք եկել։ Դե դուրը բաց էր, եկանք տեսանք քնածեք, չէինք ուզում խանգարել, բայց մտածեցինք, որ ստեղ ձեզ մի փոքր օգնություն է պետք։ Ինչ եք անում էստեղ։ Սկզբում, երբ իմացանք, որ չեք եկել, անհանգստացանք։ Ինձ համար պետք չի անհանգստանալ։ Ախր մեր դասղիկն եք, չէ՞։ Ինքեր Դավիթ, մեր մասին մտածող քիչ թե շատ է դպրոցում, մենակ դուք եք։ Ես էլ ձեր դասղիկը չեմ։ Մենք ենք նեղացրել։ Մենք չէ, ես։ Դուք կապ չունեք։ Իսկ ով կապ ունի։ Ասեք, եթե մեկ ուրիշն է նեղացրել, անկյաս պատմեք մեզ, ընկեր Դավիթ։ Հա, ընկեր Դավիթ։ Մեզ ասեք, գիտեք մենք կարանք էդ։ Ձեզ իրոք օգնություն ա պետք, ընկեր Դավիթ։ Ուրեմն էսպես, չի կարելի մտնել մարդու տուն, եթե նույնիսկ դուռը բաց ա։ Չի կարելի գալ մտնել, իրերը ձեռք տալ, պարզա։ Ես ամեն ինչը երկե ինձ ա վերաբերվում։ Վերջի զարդերի խանութի ժամանակ քննիչներ էր նույն բանը ասում։ Մենք ուզում ենք դուք հետ գաք դպրոց։ Մեզ չի կարելի սենց թողնել։ Գնացեք այստեղից, այլ չգաք։ Ես ձեր հետ ոչ մի կապ չունեմ։ Հա, հենց ինձ չենք եկել, ընկեր Դավիթ։ Ընկեր Դավիթ, եթե մենք ձեզ ինչ-որ բանով նեղացրել ենք, կներեք, հա։ Դեն ասեցի, դուք կապ չունեք։ Ուրեմն ասեք, թե ինչ եք սենց որոշել։ Ինձ թվում է, մենք այդ իրավունքը ունենք, որ իմանանք։
Ձեր հեռանալը այդ հերթական նշանն է։ Այդ նշանն է, որ մենք ոչ մի բանի պետք չենք, որ մեզ հետ հնարավոր չի։ Չէ, իհարկե չէ։ Դե ուրեմն հետ եկեք։ Անիմաստ է։ Ենցեմ հոգնել, բայց… Դե ինչ անեմ, ես չէի խնդրել, որ ինձ հրավիրես։ Ես հաճելի հոգնածությունով։ Գիտես, ասում եմ պաղպաղակը երջանկություն է պատճառում։ Ով ասում։ Դե հենա ուտում եմ, չէ, իսկ իրականում գիտնականներն են ասել։ Իսկ ինձ ուրիշ բանն է երջանկություն պատճառում։ Ինչը։ Համ էլ ապրես։ Ինչի համար։ Դե սորվա էլի։ Ինչի օրն ավարտվեց։ Ինչի, ուզում ես մի հատ էլ գնանք խաղանք կրեմ քեզ։ Այդ դմբո, ես այդ հատուկ եմ անում, որ դու ուրախանաս։ Համ էլ որ շուտ-շուտ գաս, միշտ այսպես թույն կանցնի։ Լսի, ինձ թվում է գիտնականները սխալվել են։ Ինչ գիտնական։ Դեմ որ ասել են պաղպաղակը երջանկացնում է։ Բայց եմ ասում, նստել են ապուշ-ապուշ իրանցից դուրս բաներ են հորինել։ Իրականում երջանկացնում է կախված նրանից, թե ով է քեզ հյուրասիրում այդ պաղպաղակը։ Ալո։ Հա, մամ։ Հեսա կգամ, հեռու չեմ տանից։ Մամ, հիմա կգամ, խնդրում եմ էլի։ Մամ, սպասի, ես հիմա կգամ։ Հեռու չեմ տանից, մի քանի րոպեից այդտեղ կլինեմ։ Ինչ ա եղել։ Ես պետքա գնամ։ Ես էլ կգամ։ Չէ, մելո։ Չգաս էլի, խնդրում եմ։ Գոնե ճանապարհեմ։ Մարկոս Անդրեյս, կարող ես ասել ինչ ես աշխատում ես դպրոցում։ Մանկավարժ, հանրահաշվի ուսուցիչ։ Լավ։ Այդ դեպքում ինչու ես դատախազի պարտականություն էր վերցնում քեզ վրա։ Մարկանց մեղադրանքներ ներկայացնում։ Այ։ Դավիթը բողոքել է, հա՞։ Ամոթ, ամոթ իրեն։ Բոլորովին կապ չունի, թե ով ինչ է ասել։ Զգուշացնում եմ քեզ, երբեք այլևս նման բան չկրկնվի։ Ինգեր Արամյան ջան, տեղն ու տեղը մեռնեմ, չհասնեմ դոկտորական պաշտպանեմ, թե մի բառ ավել եմ ասել։ Ինչ եղել է, այդ եմ ասել։ Ինչ եղել է, անցել է, գրանցել է, եւ Դավիթը որևէ կապ չունի։ Ես չեմ ասում Դավիթը կապ ունի։ Դու քո գիտեք ես Դավիթին ինչքան եմ հարգում։ Դրա համար էլ քեզ զգուշացնում եմ։ Այլևս երբեք իմ դպրոցում նման խոսակցություններ չվարել։ Բայց ախր… Ինչ բայց ախր… Արման, չես հասկանում, քո այդ հակակրանքը Դավիթի նկատմամբ մեզ կանգնեցրել է լուրջ խնդիրների առջև, հասկացիր այդքանը խնդրումը։ Դուք կարող եք ձեր հույսը ինձ վրա տնել։ Արման, միայն Դավիթը կարողացավ հատուկ դասարանի երեխաների հետ լեզու գտնել, շփման գնալ, իսկ հիմա նրա բացակայությունը կարող է մեծագույն, անելանելի խնդրի առաջ մեզ կանգնեցնել։ Ես նրանց հախից այնպես կգամ, ես թողեք, ես նրանց հախից կամ։ Մարկոսյան, գնա քո գործով զբաղվի, նման խոսակցություններ մյուս անգամ չլսեմ իմ դպրոցում։ Ախր ինչ մյուս անգամ, Դավիթը դուրս չի եկել։ Չգիտեմ, տեսնենք, հույսս չեմ կտրում։ Այսինքն կարող է ետ կա։ Գնա դասովդ զբաղվի, Մարկոսյան, ազատես։
Դավիթ տղա։ Եթե նույնիսկ ի հետ կաս, ես քեզ պատրաստ կսպասեմ։ Որ մեկը կպատկերացներ, որ մեր ուսուցիչը սենց է ապրում։ Հա, ոնց որ լրիվ ուրիշ մարդ լինի։ Ահա։ Բայց կարողա դպրոցից դուրս է գալիս, փոխվում է։ Չէ, դու էլի սկսեցիր դեբիլ խոսալ այդ չայնիկ։ Բայց ճիշտ է ասում։ Շատ մի պահ ես էլ, որ դպրոց եմ մտնում, մոռանում եմ իմ հետ ինչ է կատարվել։ Ես էլ։ Դե ուրեմն պիտի նենցանենք հետ կա։ Թե չես ինձ։ Բայց ասում եմ, ոնց որ հատուկ դասատուին բերել են հատուկ դասարան, ասում եք։ Կատակով ես ասում, բայց այդ իրոք տենց է։ Արամյանը իրան հատուկ է բերել մեր համար։ Սեկավ։ Հայ, մամա, արեմ ձեզ։ Պատկի։ Ստեկ։ Ուզում ենք, որ հետ գաք։ Այո։ Ես հիմա ասել եմ, որ ձեզ Սարգսյանն է փոխարինելու։ Պատկերացնում եք, հետո էլ են Մարկոսյանին բերել։ Չի կարելի։ Ընկեր Դավիթ, ես գիտեմ, որ իրավունք չունեմ ձեզ նման բան ասելու, բայց գիտեք, միշտ էլ հնարավորություն կա ինչ-որ բան փոխելու։ Անգամ մեզ են այդ հնարավորությունը տվել։ Ինչ էլ որ պատահած լինի ձեզ հետ, կյանքը շարունակվում է ու ամեն օր մի նոր հնարավորություն է։ Ընկեր Դավիթ, որ գաք, չէ, սա հայոց պատմությունը կսովոր է։ Ինչ մենակ հայոց, համաշխարհային էլ հետը։ Բանեկը որ չի շտկվում, եթե նույնիսկ հնարավորություն կա։ Ընկեր Դավիթ, բայց մենք կարանք չեն ենց անենք, որ նոր բաներ չկործնանք։ Մենք երեկ երեկս խոսեցինք ու հասկացանք։ Ես ձեզանից չեմ մեղացել։ Ուրեմն այդ կգաք։ Սպասենք ձեզ։ Լավ, մենք գնանք։ Ու եթե ամեն դեպքում դուք որոշեք, որ չեք գալու, մենք կհասկանանք։ Երևի կհասկանանք։ Հաջողություն, ընկեր Դավիթ։ Շնորհակալ եմ, որ տունը խելքի բերեցիք։ Ձեզ լավ նայեք։ Ու եթե դպրոցում ինչ-որ մեկը ձեզ բան է ասել, ուղղակի բանի տեղ մի դրեք։ Հա, թե չէ, որ տենց լիներ, հիմա գիտեք, ինչ օրի էինք հիստերիայի մեջ, ոնց նիվրոզ ենք ասում, նիվրոզ։ Ուքի ձանից ուժեղ եք։ Մենք ավելի ուժեղ զգացինք մեզ, երբ դուք եկաք։ Այդ եք հգնացինք։ Հաջողություն։ Հաջողություն։ Ես ինչ կա, Օլյայի հետ չէ իր այսօր։ Փախավ տուն։ Արա դու ինչ ես անում այդ աղջկան, որ անընդհատ քեզնից փախնում ա։ Սաշ էլ է լսի, դու կարող է մնաս իրանց ընտանիքում ինչ կատարվում։ Այսինքն։ Դե քայլում ենք Օլյայի մաման զանգել, համարը լացելով վազես տուն։ Հապուշ ես արա, գնա իր հետը։ Շատ խելացի ես, գիտես, համոլյան չթողեց, ոմել դե կարողա նեղ ընտանեկան հարցեր գնայի վատ դրության մեջ դնեի։ Արա, հա, մոռացել էի, դու ես շատ նրբանկատես, չէ՞։ Հիմա բան գիտես թե չէ։ Դե չէ, ինչ պիտի իմանամ, այնքան ինչքան դուք։ Դե գիտեմ, որ Օլյայի մաման ինչ որ խնդիր ունի, բայց չգիտեմ ինչ։ Իսկ Վիկան գիտի։ Գիտի։ Վիկան ինչ չգիտի, որ կարաս հարց փորձանես, դե դու Սաշն ես, քեզ կպատմի։ Իսկ կարողա դու Օլյային ուղիղ հարցնես։ Չի պատմի։ Դե եսիմ կփորձեմ, հա, Վիկայից ինչ-որ բան իմանամ, բայց քելքս չի կտրում։ Դե ամենայն դեպս փորձի էլի, անհանգիստ եմ Օլյայի համար։ Դե հա, ինչ ցնողները բաժանվել են այս օրինա։
Սպասիլը։ Ես ինչի՞ սենց ուշացար։ Ժամին նայել ես։ Չեմ մշացել, ուղակի դասից հետո լրացուցի չպարապմունքի էի։ Լավ, լավ, վաղվանից կիմանանք էտ ինչ խմբատները։ Այսինքն։ Դպրոցիցը թե ինձ անգել։ Ասեցին, որ վաղվանից աշխատելու եմ։ Վաղնել իմ հերթն է։ Շատ լավ է։ Փոշմանեցիր, այ երևի, որ ասել էիր այդ գործի համար։ Չէ, պապ, նենց չի ուրախությունից գժվելու էի։ Ես ուղղակի արդեն համակերպվել եմ իմ ես վիճակի հետ։ Կարևորը Մանեն ուրախ լինի ու էլի պարի գնա։ Լավ, լավ, գնահաց կեր։ Աստորեն ամենամոտիկը դու ես, հա ապրում։ Այն հին դպրոցս ավելի մոտիկ էր։ Որ դասից փախնում էի, դասատուններս ավելի շուտ էին ասում տուն, որ ինձ բողոքեի կան ես։ Դրա համար պետք չէր դասից փախնել։ Թե չէ դու ինձ վաբշե չէիր փախել, էլի։ Հիմնականում չեմ փախել, մի երկու անգամ։ Լսի, մի հատ ինձ կբացատրես տարբերությունը որն է։ Ասենք դու դասից չես փախել, շատ կիրթ ինտելիգենտ տղա ես։ Ես էլ դասի ընդհանրապես չեմ գնացել, դեպիլ մեռնում եմ։ Հիմա երկուսս էլ այդ ույն դասարանում ենք սովորում ախր, չէ՞։ Ես որ չեմ բողոքում, որ ձեր հետ ծանոթացա։ Ասում եմ, բայց կարող ա մենք ենք բողոքում, Սմբուլ։ Ինչ ասիր։ Արա, քեզ քանի անգամ ասեմ, որ անունս ճիշտ տաս։ Սմբատ, արա, մաքսիմում Սմբո, այ դեպիլ։ Ապեր, խի ես ենց հեռու կանգնել։ Արի, արի, մոտիկ արի։ Եսով ա, ճանաչում ես։ Եսով ա։ Հա, ծանոթ ա, ուղակի։ Արի գնանք խոսանք դեր։ Չէ, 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 պետք չի, նորմալ ա, իմ ծանոթն ա, ես գնամ… Ապո կարող ա բանկա չես ասում։ Չէ, չէ, նորմալ ա, ասում եմ, ծանոթ ա, ապրեք տղեք։ Ասում ենք, շուտ խոսա արի։ Գնաց, գնաց եք դու։ Կարեն կարող ա մոտենանք։ Գիտեմ, ինձ թվում է ինչ-որ խնդիր կա, բայց չի ասում։ Չէ, քանի դեռ իր հետ առանձին չենք խոսացել, չենք խառնվում։ Ո՞նց չենք խառնվում։ Այն օրը, որ գարաժն էինք, որ խորթեր հետ եկավ, չէիր ուզի, որ մենակ լինեիր, չտենայինք։ Նա, կուզեի։ Ես էլ տենց մի հատ պահա, չի ուզում, որ իմանանք ինչ ա եղել։ Քանի դեռ հանգիստ խոսում են, չենք խառնվում։ Ես դու կլստեղ եք։ Գոնը հիմա կասես ինչա պատահել։ Հետ չսսի ծանոթր դեվայի բանը չկա։ Դե մի հատ հարց կա, հողի թեմայ է էլի, բայց ես կլուծամ այդ հարցերը։ Աբել, ճիշտ ա, մենք քո հազար տարվա ընկերները չենք, բայց ինձ թվում ա ճիշտ կլինի, որ վստահ ես։ Հա, ճիշտ ասում, այդ տխմար հումորները թարգի, ասա տենանք ինչ ա եղել։ Աղբեր, դե նորմալ ա էլի, պետք չի, որ դուք խառնվեք։ Լավ, եթե զգաս, որ մեր կարիք ունես, կասես։ Աղբեր, շատ շնորհակալ եմ, բայց այդ էս այդ դեպք չի, որ դուք գաք խառնվեք։ Լավ, բա դու ինչ գործ ունեիր դրա հետ։ Հլը տես, որ ձեզ բան եմ ասում, գրեք էլի։ Է, որ գրած լինեիք, կիմանայիք, որ այդ ես չեմ տենց, այդ կյանքն ա տենց, հա։ Նայ, եթե զգաս չես ցկում, անպայման ասա։ Ապրես, ձեզանից շատ շնորհակալ եմ, որ ուզում եք կողքից լինեք, բայց չէ էլի, իրանից ինչքան հեռու, այնքան լավ, ես կլուծեմ այդ հարցերը։ Լավ, բայց փողը որտեղից ես ճարելու։ Նավելի դե մի հատ կարանք դադարեցնենք պանիկան, հա, հատ վերջացնենք, հա, նորմալ ա, ես կլուծեմ այդ հարցերը։ Դե վսյո։ Գոնե դու պատասխանի։ Օլ, Վիկ, ոչ խանգարեցի։ Ինչ ա եղել, ինչի ես լացում։ Էլ չեմ կարում, Վիկա։
էլ ուշուն եմ։ Մամայի թետա կապված։ Հասկանում ես ինքը ամեն ինչի վրա թքած ունի։ Հիմա ինչ արել։ Ինքը իր վրա էլ թքած ունի, իր վրա էլ թքած ունի։ Օլի, ինչով կարամ քեզ օգնեմ։ Վիկ, կարաս այսօրի մոտ մնաս։ Օլ, կներես, ուղղակի արդեն տանը չեմ, մեր բարեկամի տանն եմ։ Բայց ուզում եմ քեզ ինչ-որ բանը ոգնեմ, կարող եմ մամային ասեմ գա հետը խոսի։ Չէ, Վիկա, իմաց չունի։ Մեկա ինքը ոչ մեկին չի լսում, դե բացի պապայից։ Օլ, իսկ ինչի այդ մարդուն չես ասում, կարող այդ մարդը գա, խոսի ու ամեն ինչ լավ լինի։ Վիկա, ես իրան չեմ զանգի։ Ամեն ինչ լավ կլինի, դու ոչ մտածես։ Վիկ, ինչ եղավ։ Օլ, կներես, ուղղակի մեր բարեկամի տանն եմ, առանձնացել եմ, մի քիչ անհարմար բան է ստացվում։ Կներես, էլի որ չեմ կարողանում գալ։ Լավ, գնա։ Պակա։ Օլա, ինձ ահավոր վատ եմ զգում, որ ես դժվար պահին քո կողքը չեմ։ Ոչինչ։ Ինչեր ասում Օլյան։ Բայց ինչ իմացար, որ Օլյայի հետ եմ խոսում։ Վիկ ջան, դե մեր տանն եմ, չիմանամ ինչա կատարվում։ Մի ռոպե, ականջ էիր դնում։ Բայց չի կարելի է։ Ահա, գիտեմ, անտակտ բան եմ չի արել, բայց դե լավ, նենց չի, որ ուրիշ մարդու եմ գաղտնել ասել էլի, չէ։ Ես քո համար ուրիշ մարդ չեմ։ Գիշես, որ ուրիշ լիներ կբերեի մեր տուն։ Համել ինչի ես կանգնել։ Արի նստի։ Որ հարցին էինք հասել, ոնց որ 11-ներ չէ։ Լավ է, տրեցի Միկո, արի մի հատ կինո նայենք, թույն ինքն կինո եմ գտել։ Հետո արդեն կհասկանանք ինչ ենք անում։ Բայց չէ, սա ժամանակ չկա։ Համ թեմատիկն է մոտենում, համել արդեն ժամ ուշ, արի։ Լսի, Վիկ, իսկ Օլյային ինչ ա եղել։ Չէ, կարևոր չի։ Չէ, լուրջ, եթե լուրջ բան կա, ասա։ Ինչ ես սկան հարցնում։ Վիկ, Վիկ ջան, մեր ընկերն ա, ասենք անհանգստանում եմ, չհարցնեմ, չիմանա։ Չէ, լուրջ բան չկա, թեթև խնդիրներ են դեմ, մամայի հետ կապված, գիտեք։ Հոլուր չի։ Սաշ, ես եկել էի պարապելու, եթե չենք պարապում գնեմ։ Հանա, վանգստացի, մի հատ կինո կնայինք, ասում եմ, թույն կինո է, հետո կգնաս։ Սաշ, ես կինո նայելու համար չէ եկել, որ սենց լիներ հենա կգնայի Օլյայի մոտ, գնացի ես։ Հլը մի հատ դուրս տեղ, էլի։ Չէ, դուրս տեղ, Ոչ, ինչ ես կարծում, խատուտիկները չեն վաճառվում։ Իսկ ինչ ես կարծում, խատուտիկները չեն վաճառվում։ Ծաղված քանդակներ ուխրամանի պատերին, ծեփած ունատ նկարներ, խունացած ու մոռացված, կարծես ողորտացի փոքված։